Պարոն Հախվերդյան, արդեն մի քանի օր է քննարկվում է մարզպետների կողմից աշխատակիցներին պարգևատրելու եւ ինքնապարգևատրվելու թեման։ Դուք ինչպես կմեկնաբանեք այդ երևույթը։ Իրանք իրանք պարգևատրություն են տալի, որովհետեւ իրանք լավ են աշխատել, բոլորը գիտեն, որ բոլոր մարզերում են վատ են աշխատել, որովհետեւ պայմաններն են այդպիսի նաեւ բացի մարդկանցից։ Ես կարծում եմ, այդ նորությունները շատ ուշադրություն չեմ դարձնում։ Ես նայեմ, թե ընդհանուր ժողովուրդը ոնց է ապրում։ Կարծում եմ, դեռ ոչինչ չի փոխվել։ Հիմա մի քիչ մտավախություն ունեմ, որ հանկարծ էս ելքը չդառնա ՀՀՇ-ի նման մի հատ բեռ մեր գլխին կամ հանրապետականի։ Չնայած նրանք ավելի սարսափելի դառնան, երբ որ ամուսնացան այդ ՀՀՇ-ն ու հանրապետականը։ Ես կարծում եմ, որ մենք առայժմ ապրում ենք հույսով, որ պետք է մնացած մեղավորներն են պատժվում, ոնց որ ասենք Ռոբերտը եւ բայց օրինակ ես ընկեր ունեմ Սամվել Մայրապետյանը, շատ կարգին մարդ է եւ փաստորեն Ռոբերտը ոնց որ պատստավկա արածել է իրան։ Ես չգիտեմ թե ինչու մանա մեղավոր, տենց է չեն ասում հեռուստացիով։ Բայց այդ մարդը ծանր հիվանդ է, նախևառաջ ինքը պետք է անընդհատ հիվանդանոցում մնա, բժիշկների զսկողության տակ։ Ես շատ կուզենայի, որ ես վարչապետը լսեր ինձ եւ գոնե մի քիչ գտասրություն բաներ։ Այլապես ինչու է տարբերվում նախկին կառավարությունից, որ ասենք միայնակ գայլին պահեցին ու ծեծում էին ամեն օր։ Ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանը անդրադառնալով մարզպետների պարգևավճարներ բաժանելուն նշել է, որ դա տեղի է ունեցել իներցիայով։ Իներցիայով որ գնանք գլուխներս պատինա կպչելու։ Ինչ իներցիա։ Դա ինչ արդարացում է։ Դա արդարացում չի, դա հիմարացում է։ Թող առաջինը ինքը իրան չխափի, հետո մնացածներին։ Եվ արդյոք վտանգներ կան, որ այս իներցիայով ուրիշ սխալներ էլ թույլ կտրվեն, ձեր կարծիքով։ Անպայման։ Անպայման, որովհետև ամբողջ գիտես իներցիայով այս շատ նեղված են հանրապետականատիպ տենց բանի մարդիկ, որովհետև իրանք լափեն են ու այդ իներցիայով ուզում են լափեն, բայց կերակրատաշտը դատարկ է, իրանք կերակրատաշտի մոտ չեն։ Ու դրա համար են իրանք ելքին ինքայլին բանանում։ Ես ամենից շատ ինձ դուր են գալիս Լուսավոր Հայաստանի ժողովուրդը, որովհետև ինձ թվում է նրանք ավելի պատրաստված, ավելի պատրաստական, ավելի խելացի մարդիկ են, քան ինքայլին։